Hi. Good evening. Zdravstvuyte. Hayastantsi, beirutahye, parskahye. Բարի գալուստ ներկայացման այս հերոսները ազատվելով կալանքից մտել են ամերիկյան իրականություն։ Արկածներով լի իրականություն։ Շատ ազնավուր Արմենիա։ Ազնավուր Արմենիա։ Ասում եմ, պապային բռնել են պոլիսները, ինչ պետք է անեմ։ Պապայ, այդ պոլիսները ուրիշ կարծ չունեն միտքը։ Welcome Papa, երավեստական ֆիլմի պրեմիերան Stars թատրոնում։